Դուք շատ եք սիրում տապակած կերակուր, որը սակայն այնքան էլ առողջարար չէ։ Փորձել եք տապակել, բայց այն խյուսի է վերածվել։ Կորել անգամ սնունդին մատով դիպչելու ցանկությունը։ Ողջույն, Մարկ Ջիլն այստեղ է, որպեսզի ներկայացնի պիրամիդ փենը։ Զարմանահրաշ սիլիկոնե լուծում, որն ակնթարթորեն անջատում է ձեր կերակուրը թավայից, ուստի այս յուղոտ, ճարպոտ զանգվածի փոխարեն կստանաք ձեր սիրած, համեղ, խրթխրթան տապակած կերակուրը առանց կալորիաների, խոլեստերինի և յուղերի։ Ուստի այժմ դուք կկարողանաք առանց շրջելու երկու կողմերից հրաշալի տապակել, ինչ որ կկամենաք։ Այն երբեք չի կպչի։ Գաղտնիքը հարյուրավոր սիլիկոնե կոներն են, որոնք թույլ են տալիս ջերմությանը ամբողջությամբ ներթափանցել ձեր ուտելիքի մեջ, մինչդեռ յուղն ու ճարպերը ուղակի ներքև են հոսում։ Ուստի ձեր սովորական ջերոցը վերածվում է անյուղ թավայի, որը մշտապես համեղ կերակուրներ կպատրաստի առանց շրջելու և այրելու։ Պիրամիդ փենը ջերմակայուն է, այնպես որ ձեր բեկոնը միշտ խրթխրթան ու համեղ կլինի և երբեք նման տեսք չի ունենա։ Ով չի սիրում ֆրանսիական ֆրի, դե գուցե միայն ձեր բժիշկը, քանի որ այսպիսի խորը թավայի մեջ մեկ բաժին ֆրանսիական ֆրին 425 կալորիա է պարունակում, իսկ պիրամիդ փենով ընդամենը պարունակում է 125 կալորիա, կեսից ավելի ճարպերն ուղղակի անհետանում են։ Գոլորշիով և հողանոցային սարքավորումները հրաշալի օգնականներ են, բայց շատ թանկ արժեն, բացի այդ շատ տեղ են զբաղեցնում, իսկ թավայի այլ տակդիրները պաշտպանում են թավան, այլ ոչ թե կերակուրը, այն նաև կարելի է լվանալ սպասք լվացող մեքենայով, իսկ գլանաձև պաթաթելով կտեղավորվի յուրաքանչյուր պահարանի մեջ, այս հրաշալի միջոցը դուք չեք կարող ձեռք բերել ոչ մի խանութում, պիրամիդ փենը կփոխի ձեր առօրյան։